պարտադիր է ձեզ ցույց տամ իմ տրիկոն։ Լավ։ Բարակ, շատ բարակ ու մեծ։ Մամայիս լակոտն է հասել։ Էս մի մատանիին շատ եմ սպասել, շատ է դուրս եկել նկարը, տեսնենք ինքն է։ Հա, ինքն է։ Էս երկրորդն է։ Նայեք, էսի նույն զարդատուփից է, մամայի համար նախատեսված եսի ինչեր են դեմքի չիսկա-միսկաների։ Ան, ես հիմա ձեզ մի բան պատմեմ։ Էսի գլխին են կապում, ինչ որ մաման ա ուզել, որ 50 հատ էի պատվիրել ես։ Քանի հատ ա մեզ հասել։ Ես հիմա պատմում եմ ամենաբոց պատմությունը իմ կյանքի։ Ուրեմն նայում եմ, սենց շարիկներ են, տարբեր տեսակի, ձմեռ պապիկով, սենց սիրուն բաներ են, շարիկներ են, մտածում եմ իսկական շառեր են, են որ կան, սենց կլոր։ Ուրեմն արագ ափալ-թափալ սխմում եմ բան, պատվեր, սխմում եմ միանգամից պատվեր, մեկ է վերջ չեմ կարդում, տենամ տիպ։ Շալվարս։ Չէ, ոնց որ։ Հենց հիմա ես առանց շալվարի եմ։ Շալվարը հենց հիմա հագսա, հագա, բայց դեռ գոնե նվեր դնեմ, այդքան բան եմ պատվիրել։ Իսկ այսի նվեր ա, էս չեմ կարա ցույց տամ, կներեք։ Ֆի։ Այո, ես հենց շորս հանում, տակից ես շորով եմ։ Տսեց։ Էս ինչ լավն եմ։ Դուրս եկավ։